Bob. Cana. Okna til Harry Kikajling. Lad os ikke kassel, Wallis. Hvad er kassel? Han er ikke mandas. Bob, er det hvor også jeg har taget, hvor der er det, han måske ikke mig skal kajle? Ja. Երեք Հակոբ քերնն ասաց իշլավը պատերազմը Արցախում եղավ ոչ թե մեն մտանք բրձենք հանգիստ ապրենք։ Ես քու Հակոբ քերրուտեն։ Դա քու Հակոբ քերրին ի՞նչ է հասկանում։ Այդ Հակոբ քերրիներն են, որ արդեն քանի տարի է մարդկանց ուղեղները լցնում են, որ Արցախն ուրիշ է, Հայաստանն ուրիշ է, որ Արցախցին ուրիշ է, Հայաստանցին ուրիշ է, Արցախը մերը չի։ Ես քու Հակոբ քերրի։ Կաներս բապ չի ուզում քեզ ժայնացնել։ Ով այդպես է մտածում, Վալես, ով ուզում Արցախից ազատվի, նա Արցախը չի էլ տեսել, նա Արցախը չի սիրում, Արցախը չի ճանաչում, ով մի անգամ գոնե տեսել Արցախը, ճանաչել է, սիրահարվել է, ու պատրաստ է նույնիսկ կյանքը զոհել հանուն Արցախի, հասկանում ես, Վալես։ Այդտես, բաբոն ու ձեդոն, մեր Արցախի խորհրդանիշը։ Ո՞նց, մենք հիմա Արցախում ենք։ Հա, բա, Արցախում ենք։ Բա մեզ ասում են, ստե գերի կվերցնեն, բա։ Ո՞վ կարա պապիդ գերի վերցնի, արա, հա։ Բացի մեկից, տատիցը։ Արցախը մեր ոգին է, մեր ուշն է, Արցախը մեր խիղճն է։ Արցախում պետք է ապրել։ Իսկ որ ապրեցինք, ոչ ոք չի կարող մեզ գերի վերցնել։ Այ մեր քույրերը, մեր եղբայրները, մեր երեխեքը պիտի ապրեն Արցախում, որ Արցախը հայկական լինի։ Հասկացա՞ր։ Արցախը որ չեղավ, մենք էլ չենք լինի։ Պապ, ես ո՞նց կարող օգտակար լինեմ Արցախին։ Լավ սովորելով, լավ մարդ դառնալով, Արցախը սիրելով, Արցախը ճանաչելով։ Պապ, ես խոստանում եմ, կանեմ դա։ Ճանաչենք Արցախը, բարեսի։